Սոս Ջանիբեկյանի նախկին կինը Madonna Harutyunyan-ը կադրեր է հրապարակել, որոնցում ցույց է տվել, թե ինչպես են խուզարկում իր մեքենան։ Madonna-ին եւ նրա ընկերուհիներին տվյալ իրավիճակը զարմացրել է։ Հիշեցնենք, որ Madonna-ն եւ Սոսը չնայած բաժանմանը հրաշալի հարաբերություններ ունեն։ Վերջերս Madonna-ն պաշտպանել էր նախկին ամուսնուն, վերջին ամիսներին Երևանում բարբերաբար տեղի էր ունենում երթեր, որոնց միջոցով քաղաքացիները պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նման երթերից մեկի ժամանակ երթի մասնակիցները շշերով հարվածել էին Սոսին։ Վերջինս էլ երբեք չի թաքցրել, որ սատարում է ներկայիս իշխատությանը։ Այդ միջադեպից հետո Սոսի կինը Instagram-ի էջում գրել էր հետևյալը. «Երեք Սոսը գնում էր Անայիսին վերցնելու, թե ինչ եղավ երեք արդեն բոլոր գիտեք»։ Պաստորեն երկրի համար պայքարող ժողովուրդը բռնության անհակ ցանկությամբ լցված պատկեր ունի։ Ինչ է կանում դուք, երբ դիմացինը այդ տեսակետ ունի։ Համարցակ եք գործում, որովհետև երբ հերթահաստում է ուղեղին, այն ձեզ չի բավարարում։ Մարդիկ, հարգեք միմյանց, սովորեք կառավարել ձեր էմոցիաները, այլապես ինչ գործ ունեք քաղաքագիրտ աշխարհում, ասել էր Madonna-ն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։